Ազատությունը ՄԸ տեղեկացնում է, որ Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության համաձայն անցած օրվա ընթացքում կրկին արձանագրվել են հրադադարի ռեժիմի խախտման անկանոն բնույթի կրակոցներ։ Պաշտպանության նախարարությունը նաև արձանագրում է, որ նախորդ օրերի համեմատությամբ հրադադարի ռեժիմի խախտման բարբերականությունը նվազել է։ Հայկական կողմից տուժածներ չկան։ Հայաստանի զինված ուժերը վստահորեն վերահսկում են սահմանային իրավիճակը շփման գծի ամբողջ երկայնքով։ Խստորեն հետևում են հրադադարի ռեժիմի պահպանմանը և իրավիճակին համաժեք գործողությունների են դիմում միայն հակառակորդի կողմից արձանագրվող նպատակային խախտումների դեպքում, նաև ասված է պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ ԹՏՄ-ը գրում է, որ Իսրայելյան հարց բարբերականի տեղեկացմամբ Իսրայելի Քնեսեթում վաղը հայոց ցեղասպանության վերաբերյալ հանրային քննարկում է տեղի ունենալու։ Նախաձեռնության հեղինակը Մերեց Ձախակողմյան կուսակցության ներկայացուցիչ Զահավա Գալոնն է։ Քննարկումից հետո այն կտեղափոխվի Քնեսեթի տարբեր հանձնաժողովների օրակարգ։ Բարբերականը հիշեցնում է, որ վերջին 3 տարիներին Իսրայելում ակտիվացել են խոսակցությունները 97 տարի առաջ տեղի ունեցած 1.5 միլիոն հայերի սպանության մասին, ինչը պայմանավորված է Իսրայելի և Թուրքիայի հարաբերությունների վատթարացմամբ։ Հավանաբար այս քննարկման կազմակերպումը Իսրայելյան կողմի պատասխանն է իրենց 4 բարձրաստիճան զինվորականների դեմ թուրքական Մավի Մարմարայի միջադեպի վերաբերյալ թուրքական դատարան ներկայացված հայցին։ Բաքվի և Երևանի միջև լարվածությունը վերջին տարիների կտրվածքով հասել է աննախադեպ աստիճանի, գրում է Независимая գազետան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Թուրքիան իրենց մտահոգությունն են հայտնել վերջին իրադարձությունների հետ կապված, սակայն Հայաստանի ռազմավարական դաշնակից և միաժամանակ Ադրբեջանի գործընկեր Ռուսաստանը վերջինն է արձագանքել այս իրադարձություններին։ Հաշվի առնելով պաշտոնական Մոսկվայի հարավային Կովկասում ունեցած աշխարհաքաղաքական հետաքրքրությունները, այս մտածումը ավելի քան զարմանալի է, գրում է Независимая գազետան։ Ուդրո Վիլսոնի Վաշինգտոնյան կենտրոնում հարավային Կովկասի վրա մասնագիտացած Հաճատար արևմտյան կոնֆլիկտաբանները եկել են այն եզրակացության, որ միջազգային հանրությանը անհրաժեշտ է անհապաղ միջամտել կոնֆլիկտի հանգուցալուցմանը, նույնիսկ չսպասելով Փարիզում հունիսի 18-ին կայանալիք Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպմանը։ Լենտարում գրում է, որ եթե Նորվեգացի հաբեկիչ Անդրեաս Բրեյվիկը անմեղսունակ ճանաչվի, Իլաբանդի բաժանմունքներից մեկը նրա համար կվերակառուցեն որպես հոգեբուժարան։ Սա Նորվեգական կառավարության առաջին հայտարարությունն էր այն մասին, որ Բրեյվիկն ամեն դեպքում կմնա Իլաբանդում, անկախ նրա անմեղսունակության վերաբերյալ դատարանի կայացված որոշումից։ Բանդի վերակառուցման ծախսերը տատանվում են 1-2 միլիոն Նորվեգական կրոն, ինչը մոտավորապես 130-260 եվրո է կազմում։ Հետնա կկարողանար շփվել։ Բանն այն է, որ նորվեգական օրենքների համաձայն Բրեյվիկին իրավունք ունեն անհատական խցում պահել միայն համանապակ ժամանակ։ Իշխանություններն էլ մտավախություն ունեն, որ Բրեյվիկը ազատություն ստանալու համար կփորձի պատան վերցնել իր հետ նույնបանդախցում գտնվողներին։ BBC-ն գրում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների գիտնականները մոր արյան և հոր թքից վերցված նմուշների միջոցով կարողացել են վերլուծել 18 շաբաթական պտղի գենոմի հաջորդականությունը։ Բժիշկների հավաստմամբ Science Translation Medicine ամսագրում հրապարակված այս արդյունքների շնորհիվ պտղի հազարավոր գենետիկ շեղումների հայտնաբերումը կբերվի 1 պարզ թեստի կատարմանը։ Վաշինգտոնի համալսարանի գիտնականներն իրենց հետազոտության համար օգտագործել են պտղի DNA-ի հատվածներ, որոնք սովորաբար առկա են հղի կնոջ արյան մեջ։ Այս հատվածներն այնուհետև հավաքվել են միմյանց հետ պտղի գենոմի ավարտուն տեսք ստանալու համար, որպես քարտեզ գիտնականներ օգտագործել են պտղի ծնողների DNA-ները։ Նրանցից հետո ստացված արդյունքը համեմատվել է արդեն ծնված երեխայի պորտալարից վերցված DNA-ի հետ, համընկնումը կազմել է 98%։